Մարտի 4-ից 6-ը Երևան Expo կենտրոնում կայացավ Առողջապահություն և Դեղագործություն Expo 2016-15-րդ միջազգային ցուցահանդեսը։ Ցուցահանդեսի բացմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության Առողջապահության փոխնախարարը և այլ պաշտոնատար անձինք։ Ցուցահանդեսի նպատակն էր համախմբելու բժշկության տարբեր ոլորտների մասնագետներին։ Expo-ի շրջանակներում աչքի ընկավ Կարեն Դենտալ Լաբորատորիան և Ատամնաբուժական կենտրոնը, իր կազմակերպված և պրոֆեսիոնալ բուժանձնակազմով, ինչպես նաև ատամնաբուժական նորագույն և որակյալ բուժսարքավորումներով։ Մենք ներկայացնում ենք այսօր մեր լաբորատորիան, թե ինչ նորություններ ունենք, թե ինչ տեխնոլոգիաներ կան այսօրվա մեր Հայաստանում։ Այսօր մենք ունենք թվային տեխնոլոգիաներ, դա այսօր միայն ցուցադրված վերջի, թե ինչպես պրոտեզավորել թվային տեխնոլոգիաներով, որը շատ կարևոր է բոլորի համար, թե պացիենտների համար, թե բժիշկների համար, թե ատամնատեխնիկական լաբորատորիաների, թե անհատ տեխնիկների համար, որ կարողանան տեսնել այս տեխնոլոգիաները, թե ինչքան հեշտությամբ է դարվում, թե ինչքան պարզությամբ և ինչքան որակով։ Տասնյակ տարիների աշխատանքի արդյունքում Կարեն Դենտալ Լաբորատորիան համարվում է մրցակից միջազգային շուկայում և հանդիսանում է Հայաստանի միակ ներկայացուցիչը այս ոլորտում։ Կատարվում է ChAPS, որը ժամանակի արվում են հին մեթոդիկաներ, դա չափսանյութերով, սիլիկոններով, ալգինատներով, գիպսերով, նույնիսկ անգամ ասենք շատ ժամանակներ։ Այժմ այդ չկան այդ չափսերը, չափսանյութերը, մեր մոտ չի օգտագործվում, ոնց որ ասած, այդ տեխնոլոգիան, արդեն մեզ մոտ օգտագործվում թվային չափսեր, որը կատարվում է սկանի միջոցով, սկան է արվում բերանի խորոշում չափսը հանվում, ասենք սկանի միջոցով, այդ ֆայլի տեսքով ուղարկվում է լաբորատորիաս չափսը վարկյաների ընթացքում, դրանից հետո կատարվում է ասենք տեխնիկի կողմից, ասենք վիրտուալ վիճակում անում է ամբողջ այդ ձևավորում ատամների տեսքը, կծվածքը և այլ, մյուս քայլը սարքի միջոցով ասենք սարքը ֆրեզավորում է ցիրկոնից, պլասմասայից, մոմից, մետաղից, կերամիկայից, տարբեր ասենք այն դետալներից, ինչից որ դա կարելի ատամնատեխնիկական լաբորատորիաները օգտագործում են։ Որպես լավագույն ձևավորված տաղավար Expo-ի շրջանակներում Կարեն Դենտալը արժանացավ ոսկե մեդալի։ Մեր հաճախորդների հանդեպ պատասխանատվությունն ու նրանց գոհունակությունը մեր գերակայությունն է։ Կարեն Դենտալ Լաբորատորիա։